Ողջույն բոլոր նրանց, ովքեր նոր են միացել Արցախի հանրայինին, եթերում Հեռուստալայվն է, տաղավարում Իրինան։ Արցախում կան բազմաթիվ մշակութային ու բնական հուշարձաններ, որոնք շարունակում են հիացնել մեզ ու գերել նաև Արցախ այցելած զբոսաշրջիկներին։ Այս ամենը արդեն հասկացել են կողոզ Աշենի մի խումբ երիտասարդներ և որոշել, որ իրենց համայնքը նորովի ներկայացնեն։ Ջանը երիտասարդական կենտրոնը կազմակերպում է կողոզ քվեստ 2022-ը, որի առաջին պիլոտային խաղը նախատեսվում է մայիսի 15-ին։ Ավելի մանրամասը նախաձեռնության մասին կիմանանք մեր հյուրերից։ Տաղավարում են Վահագն Հարությունյանն ու Քնար Խաչատրյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Կողոզ Աշենից հասակ մեր տաղավար։ Գիտենք, որ ճանապարհը փոքրինչ բարեկարգ չէ, ինչպե՞ս հասակ։ Շատ նորմալ։ Դե շատ լավ է, որ այստեղ եք։ Նախ ուզում եմ խոսենք, ինչպես ծագեց այդ գաղափարը։ Մի գեղեցիկ օր, մի խումբ երիտասարդներով նստեցիք, իմի բերեցիք, ինչ լավ ու վատ կողմեր ունի կողոզ Աշենը, և որոշեցիք զարգացնել ձեր համայնքը։ Ինչպես որոշեցիք դա անել։ Քանի որ մեր գյուղը այդքան էլ հայտնի չէ, և մեր գյուղի անվան հետ կային մի շարք կարծրատիպեր, մենք ցանկացանք կոտրել այդ կարծրատիպերը և քննարկեցինք, թե ինչպես զարգացնել մեր գյուղը։ Եվ բացահայտեցինք, որ մեր գյուղում կան հնարավորություններ զբոսաշրջությունը զարգացնելու համար։ Կան մի շարք պատնամշակութային կոթողներ, որոնցից են օրինակ Հրաչաբեգլանի անվան տուն թանգարան, Գեներալ Բարսեղուի անվան թանգարան, Սուրբ Աստվածածին եկեղեցի և այլ կոթողներ։ Եվ սկսեցինք մեր նախաձեռնությունը և եկանք մի եզրահանգմամբ կազմակերպելով քվեստ խաղ, որի նպատակն է զբոսաշրջիկների այցելել գյուղ և ծանոթանալու մեր գյուղին։ Իսկ քվեստ խաղերի առանձնահատկությունը ինչու՞ն է կայանում, ինչպես են կազմակերպվելու այդ խաղերը, ինչ խաղեր են։ Քվեստ խաղերը դրանք խաղի մի տեսակ է, որի ընթացքում պետք է, որ խաղի մասնակիցները որոշակի դժվարություններ հաղթահարեն կամ տրամաբանական որոշակի խնդիրներ լուծեն, և որի արդյունքում կկարողանան հասնել իրենց նպատակակետին, և հենց կողոզ քվեստն էլ իրենից այդպիսի խաղ է ներկայացնում, որի ընթացքում տարբեր լոկացիաներում կհաղթահարեն որոշակի դժվարություններ և տարբեր խնդիրներ կլուծեն և կհասնեն իրենց նպատակակետին։ Իսկ մեր նպատակակետը դա տուրիստներին այդ խաղի միջոցով մեր գյուղը ներկայացնելն է։ Այս պահին ինչ ընթացք ունի ձեր նախաձեռնությունը։ Այս պահին մենք դեռևս նախապատրաստական աշխատանքները սկսել ենք մարտ-ապրիլ ամիսներից, և հիմա գործնական փուլը գտնվում է վերջնական փուլում, և հիմա զբաղվում ենք մասնակիցների ընտրությամբ։ Հայտեր չէ պետք է լրացնել մասնակիցները մինչև մայիսի 5-ը ընկած ժամանակահատվածում։ Իդեպ ձեզ նույնպես հրավիրում ենք։ Շատ շնորհակալ եմ, կաշխատեմ անպայման գալ, որովհետև ինձ համար էլ շատ հետաքրքիր է այդ ինչ խաղեր են, և արդեն հայտեր կան, արդեն մարդիկ լրացրել են, ցանկացողներ կան։ Այո, ինչպես նաև թիվը գերազանցում է, և մենք կընտրենք մասնակիցներին։ Այսինքն պետք է ընտրություն անենք։ Այո։ Շատ լավ է դե, և շատ հետաքրքիր է, ինչ կողմից եք ուզում, որ գյուղ այցելուները տեսնեն կողոզ Աշենը, ինչ հետաքրքիր, ինչ որ պահեր կան, որոնց անպայման ուզում եք, որ ականատես լինեն տուրիստները ու ավելի շատանան ձեր գյուղ, նրանց հոսքը ավելի շատանա ձեր գյուղ։ Դե, ինչպես արդեն նշեցինք, մեր գյուղը շատ հարուստ պատմամշակութային վայրեր ունի, և մենք հենց դա ընտրենք որպես մեր ուժեղ կողմը, և կնցականայինք, որպեսզի տուրիստները անպայման տեսնեն այդ տեսարժան վայրերը, քանի որ դրանք իրոք ուշադրության արժանի են։ Իսկ ինչ է տալու տուրիստների այդ մեծ հոսքը ձեր գյուղին, եթե լինի։ Դա տալու է մեր գյուղին զարգացում, ինչպես նաև մեր գյուղը կդառնա ավելի հայտնի, քանի որ մեր գյուղը այդքան էլ ճանաչված չէ։ Ձեր գյուղը շատ ճանաչված է, բայց ուզում եք դուք փոխել այդ կարծրատիպը և այլ անգյունից մարդիկ ճանաչեն ձեր գյուղը։ Իսկ ընդհանրապես երիտասարդները ինչով են զբաղվում ձեր գյուղում։ Հիմնականում բոլոր երիտասարդները զբաղվում են ջանե կենտրոնի հիմնադրմամբ և կողոզ քվեստ խաղի կազմակերպմամբ։ Շատ լավ։ Իսկ ինչքան տուրիստներ, ինչքանակի այցելուներ կարող եք ընդունել ձեր գյուղում։ Առաջին խաղի մասնակիցները կլինեն 10 հոգի, կա 3 թիմ հնգական մասնակիցներով։ Կազմակերպում եք նրանց այդ մեքենայի տեղաշարժը, սնունդը։ Առաջին խաղը բացառապես անվճար է, իսկ արդեն հետագա խաղերը կլինեն վճարովի։
Այսինքն փորձնական այդ պիլոտային տարբերական մեկ նրա համար, որպեսզի տեսնեք հետաքրքրվածությունը մարդկանց։ Այո։ Շատ լավ է, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, շնորհակալություն ձեր նախաձեռնությունը մեզ ներկայացնելու համար և վստահ եմ, որ դուք ձեր այդ ամբողջ ներուժը, որ ներդրել եք, որպեսզի ձեր համայնքը զարգանա, անպայման կհաջողեք այդ հարցում։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ հյուրերն էին Վահագն Հարությունյանն ու Քնար Խաչատրյանը։ Այսպիսին էր հեռուստալայվի այսօրվա թողարկումը։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում, կհանդիպենք։